Well, there is no much to add. Կարծես թե բան չմնաց ավելացնելու։ Միգուցե դուք սկսեիք առաջին այդ դեպքում։ I'm absolutely excited. This has been a very long journey for EU and the BRD in setting up this investment fund. Բավականին երկարատև ճանապարհ ենք անցել Եվրամիությունը եւ վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը այս բաժնեմասնակցային հիմնադրամի ստեղծման ընթացքում։ On a very personal note, before joining the BRD, I was in the private equity industry, so for me it's particularly exciting to be here. Բաժնեմասնակցային նախաձեռնությունները անձամբ կարող եմ ասել իմ մասնագիտական փորձում բավականին հարուստ տեղ են զբաղեցնում, հենց այդ պատճառով մինչև ես ՎԶԵԲ-ում սկսեցի աշխատել, այդ հարցերով էի զբաղվում, հետեւաբար ինձ համար էլ ավելի հրապուրիչ է հենց այս նախաձեռնությունը Հայաստանում։ It has indeed been not an easy feat to get to this point, and I think this result is yet another testimony and a testament of the very strong relationship and partnership of the EU and the BRD in this region. Իսկապես բավականին բարդ ճանապարհ ենք անցել այս հիմնադրամի ստեղծման ճանապարհին, բայց այն ինչ մենք կարողացել ենք ապահովել այսօր, եւս մեկ անգամ փաստում է եւ վկայում է, որ Եվրամիությունը եւ վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը այս տարածաշրջանում ունեն բավականին հաջողված համագործակցություն։ As Katerina has mentioned, this is not only about finance. Եվ ինչպես Կատարինան նշեց, խոսքը իսկապես միայն ֆինանսների մասին չէ։ I think the common objective of the EU, the BRD, and Amber Capital is to provide investee companies with strong support in terms of corporate governance. Ընդհանուր նպատակը Եվրամիության վերակառուցման զարգացման Եվրոպական բանկի եւ Amber Capital-ի այստեղ Հայաստանում ներդրողներին ստեղծել բավականին ամուր հարթակ ներդրումներ իրականացնելու համար։ Improvement of management practices and in particular fiscal discipline. Բարելավել կորպորատիվ կառավարման ընթացակարգերը, մասնավորապես հարկաբյուջետային ընթացակարգերի տեսանկյունից։ And overall creating champions that could provide good examples of how to improve investment climate and business climate in Armenia. Եվ ընդհանուր առմամբ ստեղծել առաջնորդներ կամ չեմպիոններ այս ոլորտի, ովքեր կարողանան իրենց օրինակով ցույց տալ, թե ինչպես է պետք բարելավել բիզնես միջավայրը Հայաստանում եւ ներդրումային միջավայրը։ This is particularly consistent with our way of doing business. Սա մասնավորապես համապատասխանում է նաև մեր գործելավոճին կոնկրետ բիզնես գործունեության տեսանկյունից։ And in particular with our way of doing business in Armenia. Համապատասխանում է նաև մեր գործելավոճին մասնավորապես Հայաստանում, where 85% of our portfolio is in the private sector. Որտեղ մեր ընդհանուր ծրագրային պորտֆելի 85%-ը գտնվում է մասնավոր ոլորտում, mostly with small and medium-sized enterprises. Եվ մեծ մասամբ ֆինանսավորում է հենց փոքր եւ միջին ձեռնարկություններին, to which we provide both finance որի ընթացքում մենք եւ ֆինանսական միջոցներ ենք տրամադրում and advisory services. Եվ խորհրդատվական ծառայություններ. Through yet another very good example of strong cooperation with the EU. Իդեպ այդ ծառայություններն ու աջակցությունը տրամադրվում են եւս մեկ հաջողված նախաձեռնության շրջանակներով, որ մենք իրականացնում ենք Եվրամիության հետ, which is our advisory and for small businesses program. Այսինքն խոսքը վերաբերում է մեր խորհրդատվական ծրագրին, մեր ասելով նկատի ունեմ Եվրամիության եւ ՎԶԵԲ-ի խորհրդատվական ծրագրին փոքր բիզնեսների համար։ I think I would stop here and then we take it. Թույլ տվեք այստեղ կանգ առնել եւ համեցեք, եթե հարցեր կան, խնդրեմ։ Հարցեր դուք եք ուզում։ Ունենք տեսան փոխանցում։ Информационная компания Арминфо, Алина Оганесян. Мне бы хотелось, чтобы более детально вы раскрыли условия, да, инвестирования в МСБ. Будут ли ограничения какие-то по сферам и какие-то критерии есть по МСБ? И в целом, если можно, потом так оценку инвестиционной среды Армении. Спасибо. Okay, let's take the easy one first. The fund, by the way, the Amber Capital is already building up the pipeline for the fund. Amber Capital-ը արդեն որոշ նախաձեռնություններ այս հիմնադրամի միջոցով սկսել է իրականացնել. And the investment criteria foresees minority investments.
Եվ ներդրումային որոշ չափանիշները մասնավորապես ենթադրում են փոքրամասնություն կազմող ներդրումներ, in a wide range of sectors, կոնկրետ մասնաբաժնային փոքրամասնություն կազմող ներդրումներ, բայց բավականին լայն ոլորտային ընդգրկմամբ, including renewable energy, մասնավորապես վերականգնվող էներգետիկա, ներառյալ, the agribusiness value chain, գյուղատնտեսություն արժեշղթաներ, manufacturing, արտադրություն, ICT, տեղեկատվական տեխնոլոգիաներ, tourism, զբոսաշրջություն and logistics. եւ տեխնիկատնտեսական կամ լոգիստիկ հարցեր։ I hope this answers your first question. Հուսով եմ առաջին հարցին պատասխանեցի։ On the second question, which probably would require a bit more time, but I can give you a general opinion on it. I think that since last year, we saw a significant improvement on the investment climate in the Երկրորդ country. հարցին պատասխանը փոքրինչ ավելի ծավալուն պետք է լինի, ենթադրում եմ, բայց ընդհանուր առմամբ պատասխանելով կարող եմ ասել, որ անցած տարվանից սկսած մենք բավականին լուրջ բարելավումներ ենք տեսել Հայաստանում ներդրումային կլիմայի վերաբերյալ, ներդրումային միջավայրի վերաբերյալ։ Armenia is on the map. Այսինքն Հայաստանը արդեն երևակում է ներդրումային քարտեզի վրա։ Initiatives like this will further, on one side, are a testimony again that Armenia is in the map. Նման նախաձեռնությունները, որ Հայաստանում այս պահին տեղի են ունենում կամ իրականացվում են, եւս մեկ անգամ վկայում են, որ Հայաստանը այդ քարտեզի վրա կա։ And on the other side, will foster further development, in particular of the private sector. Մյուս կողմից իհարկե կխթանեն մասնավոր ոլորտում համապատասխան զարգացումները։ Obviously, more has to be done. Ակնհայտ է, որ դեռ շատ գործ կա անելու, We stand ready to support, եւ մենք պատրաստ ենք աջակցություն տրամադրել, as I said, both with investment and advisory, ինչպես արդեն ասացի, եւ ներդրումային, եւ խորհրդատվական հատվածներում, եւ ֆինանսական եւ խորհրդատվական, but also with policy engagement with the authorities. բայց միաժամանակ նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ քաղաքականությանը վերաբերող հարցերի քննարկման շուրջ։ And if I may take the opportunity, on the 22nd of November, the BRD will host an investment forum for the 6 countries of the European Partnership. Թույլ տվեք այս հնարավորությունից օգտվելով նշել, որ նոյեմբերի 22-ին Վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը հյուրընկալելու է 6 երկրների համար արևելյան գործընկերության ներդրումային ֆորում, Which is aimed exactly at further showing and showcasing the attractiveness of these markets. որը եւս մեկ անգամ շատ հստակ ցուցադրելու է, թե ինչքան գրավիչ են այս շուկաները կամ ինչքան գրավիչ է հայկական շուկան մասնավորապես։ And obviously our European partners will be there with us. Եվ իհարկե մեզ կմիանան մեր եվրոպական գործընկերները։ I shared that assessment. Ես այս գնահատականի հետ համաձայն եմ։ Արփինե Թամրազյան, հայկական երկրորդ հեռուստաալիք, փաստորեն սա աննախադեպ ձևաչափ է համագործակցության բաժնեմասնակցային, սա վարկային միջոցներ չեն, այլ ուղղակի ներդրման նոր ձև եւ որ ընկերությունները կարող են հավակնել դառնալ հիմնադրամի գործընկերը։ Շնորհակալություն։ I think the answer needs to be articulated on 2 levels. In terms of investee companies, so companies where the fund could invest, are companies active in the sectors that I have listed before. Կարծում հարցին պատասխանելու համար անհրաժեշտ է 2 մակարդակ ընդգծել։ Առաջինը դրանք այն ընկերություններն են, որոնցում ներդրում է իրականացվելու, համապատասխանաբար այն ոլորտներում, որոնք ես առաջին հարցի ժամանակ նշեցի, առաջին հարցին պատասխանելիս նշեցի։ The fund is specifically focused on SMEs. Ինչպես արդեն ասվեց նաև հիմնադրամը մասնավորապես ուշադրություն է դարձնելու ՓՄԶ-ներին։ And the modalities of investment, minority investment, mean that the fund will invest in the capital of the companies to foster the growth of these companies. Եվ մոդելը, ինչպես արդեն ասացի, լինելու է փոքրամասնություն կազմող բաժնեմասային ներդրում կոնկրետ ընկերությունում, այսինքն կապիտալ ներդրում է իրականացվելու տվյալ կազմակերպությունում, այդ կազմակերպության զարգացումը խթանելու նպատակով։ So companies active in the sectors that I mentioned before that have credible development plans. Եվ կրկին այն ընկերություններում, որոնք աշխատում են ոլորտներում, որոնք ես արդեն նշեցի, որոնք ունեն վստահելի վարկունակության պատմություն։
and a strong will of improving their corporate governance, their management practices. Ինչպես նաև ունեն ցանկություն եւ հավակնություն բարելավելու իրենց կորպորատիվ կառավարման պրակտիկա։ Are certainly going to be eligible for investment. Եվ վստահաբար լինելու են ընտրունակ կոնկրետ ներդրումն իրականացնելու համար։ But there is another aspect of this fund that actually Katerina alluded to in her introductory remarks, is who is going to invest in this fund. Եվս մի հայեցակերպ կա այս հիմնադրամի աշխատանքում, որը Կատարինան նշեց իր ներածական խոսքում, դա այն է, թե ով է ներդրում անելու այս հիմնադրամում, որը որ հետո պետք է ներդրում անի ընկերությունները։ EU, EBRD, Amber Capital have seeded the fund. Եվրամիությունը, ՎԶԵԲ-ը, Amber Capital-ը ստեղծել են, արմատներն են գցել այս հիմնադրամի։ But we would like to see, and we expect to see, other institutional investors, development partners organizations. Բայց իհարկե ցանկալի է տեսնել ինստիտուցիոնալ ներդրողներ, զարգացման ուղղությամբ աշխատող կազմակերպություններ, զարգացման ծրագրեր, գործընկերներ։ And in particular the diaspora to invest in this fund as well. Մասնավորապես Սփյուռք։